Սիրելի դպրոցականներ եւ ցնողներ, արդեն ավարտեցինք անգլերենի 4-րդ դասարանի դասագրքի դասերը, բայց մնացել է միայն մեկ թեմա՝ կրկնողություն։ Եկեք կանգ առնենք եւ կրկնենք այն ամենը, ինչ սովորել ենք այս տարվա ընթացքում։ Կրկնում ենք էջը 143-ից։ Важност 1 Ես իշում ենք present continuous ժամանակային ձևը, ներկա շարունակական։ Ինչպես իշում ենք, այն կազմվում է to be բայի խոնարված տարբերակին ավելացնելով խոնարվող բայը ինգ վերջավորությամբ։ Բարժություն մեկն առաջարկում է՝ շարունակել, երկխոսությունն, լրացնել այն, աշխատել զույգերով։ What do you usually do in the morning? Ինչ եք դու կանում սովորաբար առավոտյան? Usually I get up at 7 o'clock. I do my bed. Ես սովորաբար արթնանում եմ ժամը 7-ին, հավաքում եմ իմ անկողինը։ What are you doing this morning? Ինչ եք դու կանում այս առավոտ? I'm doing my morning exercises, washing my face. Ես առավոտյան նախաճաշ եմ անում, լվանում եմ դեմքս։ What do you usually do in the afternoon? Ինչ եք դուք սովորաբար անում կեսօրին? Usually I play in the yard. Սովորաբար ես խաղում եմ բակում։ What are you doing this afternoon? Ինչ եք դուք անում այս առավոտյան? I'm listening to music. Ես լսում եմ երաժշտություն։ What are you doing in the evening? Ինչ եք դուք անում երեկոյան? Usually I'm watching TV. Հավանաբար ես դիտում եմ հեռուստացույց։ What are you doing this evening? Ինչ եք դու կանում այս երեկո։ I'm watching TV too. Ես դարձյալ հեռուստացույց եմ դիտում։ Վարժություն 2. Split into groups. There must be three students in each group. Each of you write a list of words to describe living room, dining room, bedroom. Check the list And tell your friends in the other groups about the rooms you have in your house. Բաժանեք խմբերի։ Ձեր յուրաքանչյուր խմբում պետք է լինեն 3 աշակերտ։ Նրանցից յուրաքանչյուրը պետք է գրի բառերից ցանկ, որոնք նկարագրում են՝ հյուրասենյակը, ճաշասենյակը եւ ննջասենյակը։ Ստուգեք Ձեր գրած ցուցակները եւ պատմեք ձեր ընկերներին որոնք մյուս խնբերում են ձեր սենյակների մասին, որոնք ունենք ձեր տան մեջ։ Do you remember? Դու հիշում ես personal possessive and objective pronoun-s։ Այս վարժության մեջ կը կրկնայլուենք դերանունները։ Վարժություն 3. Put the pronoun in the correct box։ Դրեք դերանունները ճիշտ աղյուսակներում։ Լեզվում տրված են դերանունները, մենք դրանք պետք է դասավորենք համապատասխան սյունակներում՝ աղյուսակի։ Personal pronoun Անձնական դերանուններ. I, you, he, she, it, we, you, they. Possessive pronoun My, your, his, her, It's our there. Objective me, you, him, her, it, us, them. Վարժություն 4. Fill in the missing prepositions. Լրացրեք բաց թողնված նախդիրները. There are some trees In the garden. Պարտեզում մի քանի ծառեր կան։ Tom fell down the ground. Թոմը ընկավ հողին, գետնին։ I shall give the book to my friend. Ես պետք է տամ գիրքը, ես կտամ գիրքը իմ ընկերոջը։ The coins belonged to the king. Մետաղադրամները պատկանում էին թագավորին did ivent to the car to wash it հայրիկը գնաց դեպի մեքենա լվանալու համար i shall tell you about my cousins ես ձեզ կպատմեմ իմ զարմիկների մասին she ran down the steps նա ցատվazեց աստիճաններով tom told the king about the man տոմը պատմեց թագավորին մարդկանց մասին jim ivent home with his parents. Jimmy went with his parents. There are flowers in the vase. Ծաղկամանի մեջ ծաղիկներ կան։ Anne will go to school in September. Անը կգնա դպրոց սեպտեմբերին։ There is a cat near the tree. Ծառի մոտ կատուկա։ Վարժություն 5. Use the words in the boxes. To describe your meals. Օկտագորցեք աղյուսակներում տրված բառերը, որպեսի նկարագրեք ձեր սննդակարգը։ Ես պարզապես կթարգմանեմ դրանք դուք կկազմեք նախադասություններ։ Դասերում արդեն ունենք բազմաթիվ օրինակներ նախադասությունների։ For breakfast՝ նախաճաշի համար, bread՝ հաց, butter՝ կարագ, tea՝ թեյ, eggs՝ ձու, omelet՝ ձվածաղ coffee, sourch, jam, jam, milk, cat, cheese, panir. For lunch, ընդմիջման համար. sandwich, butter bread, apple, խնձոր, orange, նարինջ, plums, salad, coffee, sourch, tea, thé, milk, cat, bread, հաց, butter, կարագ, cheese, պանիր for dinner ճաշի համար soup ապուր meat միս cheese պանիր bread հաց fruits միրգ vegetables բանջարեղեն fish ձուկ for supper ընթրիքի համար bread հաց butter կարագ sausage նրբերշիկ cake տորտ cheese պանիր tea թեյ Важность 6. Complete the dialogue. Use the words in the boxes above. Work in pairs. Ներածրեք երկխոսությունը։ Օգտագործեք ներքևի աղյուսակերում տրված բառերը։ Աշխատեք զույգերով։ How many meals do you have a day? Քանի անգամ եք դուք սնունդ ընդունում օրվա ընթացքում։ I have three meals a day. Ես 3 անգամ եմ սնունդ ընդունում։ When do you have breakfast? Երբ եք դուք նախաճաշում? I have breakfast at 8 o'clock. Ես նախաճաշում եմ ժամը 8-ին։ What do you usually have for breakfast? Ինչ եք սովորաբար ուտում նախաճաշին? For breakfast I usually have bread, butter, tea, eggs, omelet, coffee, jam, milk and cheese. Կարող եք շարունակել նույն հարցերը եւ պատասխանները, նաեւ ջաշի ընտրիկի եւ ընդմիջման համար վերևում մենք արդեն ունենք սննդատեսակները վարժություն 7 fill in some any a an the լրացրեք some any a an the նախդիրներով i bought some newspapers and a book yesterday ես երեք գնացի մի քանի թերթ եւ մի գիրք There are some trees in my garden, but there aren't any flowers. Իմ այգում կան մի քանի ծառեր, բայց ծաղիկներ չկան։ Եկեք հիշենք, որ ժղտական եւ հարցական ձևերում օգտագործում ենք en-ի տարբերակը, իսկ հաստատականի ժամանակ sam-ը։ Jane lives in an old house in London. Zaina ապրում է մի հին տան մեջ Լոնդոնում։ Քանի որ old-ը սկսվում է զայնավորով, օգտագործում ենք «n» տարբերակը։ There are some copybooks for you on the desk. Ձեզ համար նստարանի վրա կա մի քանի տետրեր։ I want an apple. I don't want an orange. Yes, uzumem khnzor. Yes, chem uzum narinj. Is there any carpet on the floor? Hatakin gork ka? Are there any pictures on the wall? Pati vranakarnar kan? When does she get up in the morning? Yerp en a artnanum aravotsyan? Vazhutyun 8. Complete the questions and the answers. Use the interrogative words in the box. Լրացրեք հարցերը եւ պատասխանները օգտագործեք հարցական բառերը, որոնք տրված են աղյուսակում։ When you have lunch? Երբ եք դուք ընդմիջում? I have lunch at 1 o'clock. Ես ընդմիջում եմ ժամը 1-ին։ What day is today? Ինչոր է այսօր? Today is Wednesday. Այսօր չորեքշաբթի է, է։ How old is your sister? Քանի տարեկան է ձեր քույրը? She is 10. Նա 10 տարեկան է։ When do you watch TV? Երբ եք դուք դիտում հեռուստացույց? I watch TV in the evening. Ես դիտում եմ հեռուստացույց երեկոյան։ How many lessons do you have a day? Մեկ օրվա ընթացքում քանի դաս ունեք դուք I have 5 or 6 lessons a day. Ես ունեմ 5 կամ 6 դաս օրվա ընթացքում. Where do you usually go on Sundays? Որտե՞ղ դուք գնում գիրակի օրերը սովորաբար? We usually go to the country. Մենք սովորաբար գնում ենք գյուղ։ Why does your uncle like his job? Ինչու է ձեր քեռին սիրում իր աշխատանքը? My uncle likes his job because it is very interesting. Իмքերը սիրում է իր աշխատանքը, որովհետև այն շատ հետաքրքիր է։ What is your father's new car? Որն է ձեր հայրիկի նոր մեքենան? It's yellow. Դեղինն է։ How many milk do you drink a day? Որքան אַթ եք խմում դուք մեկ օրվա ընթացքում? I drink a glass or two. Խմում եմ մեկ կամ երկու բաժակ։ Do you remember? Դուք հիշում եք։ Այս անգամ միասին հիշելու ենք pars ansialis-ը։ Ինչպե՞ս հիշում ենք pars ansialis-ը կազմելու համար։ Բայերի թումասնիկը հանում ենք եւ ավելացնում ED։ Բացառություն են կազմում անկանոն բայերը։ Լարյություն 9 Fill in the timetable and tell your friends what you did last week. Լրացրու դասացուցակը եւ ասա ընկերներին թե ինչ ես դու արել անցյալ շաբաթ։ Աղյուսակը կփորձեք լրացնել ինքներդ։ Ես կասեմ ընդամենը մեկ կամ երկու օրինակ։ Monday in the morning I watched TV. Երկու շաբաթի առաջ ոձյան ես դիտել եմ հերուստացույց։ Saturday in the evening I visited my grandparents. Շաբաթ օրը երեկոյան այցելել եմ իմ տատիկ-պապիկին։ Կարող եք գրել ամեն ինչի մասին։ Պարզապես իշեք օրինակը։ Ընդրում ենք շաբաթվա օրը, ընդրում ենք օրվա ժամանակը հատվածը վերևից։ In the morning, in the afternoon, come in the evening, եւ ասում ենք թե ինչ են կարել։ Բաժություն 10-ը։ Split into groups. Use the words in the box to describe your classroom. Choose the best description. Բաժանվեք խմբերի։ Օկտագորցեք բարերը, որոնք դրված են այուսակում նկարագրելու համար ձեր դասարանը։ Անդրեք լավագույն նկարագրությունը։ Ես պարզապես կթարգմանեմ բառերը։ Teacher՝ ուսուցիչ, schoolboy՝ դպրոցական տղա, schoolgirl՝ դպրոցական աղջիկ, classroom՝ դասասենյակ, schoolbag՝ դպրոցական պայուսակ, ruler՝ կանոն, pen՝ գրիչ, teacher's table՝ ուսուցչի սեղան, desk՝ դպրոցական սեղան, chalk คավիช chalkboard գրատախտակ book case գրապահարան pencil մատիտ book գիրք copy book տետր դու ի remember դու հիշում ես այժմ միանсим վերհիշելու ենք ապառնի ժամանակը sample future ապառնին կազմում էինք բայի Թոմասնիկը հանելով և նրան շոլ կամ 윌 ավելացնելով։ Առաջի դեմքի համար ընտրում ենք շոլը, մյուս դեմքերի համար 윌ը։ Վարժություն 11։ Վարժություն 11. Fill in the timetable and tell your friends what you will do next week. Ներածրու աղյուսակը եւ պատմիր ընկերներին թե ինչ ես պատրաստվում անել հաջորդ շաբաթ։ Եղանակը դարձյալ նույնն է ինչ նախորդ վարժության մեջ, ընտրելու ենք շաբաթվա օրը, օրվա ժամանակահատվածը եւ ասելու ենք, թե ինչ ենք պատրաստվում անել հաջորդ շաբաթ։ Next Monday I will clean my room in the afternoon. Հաջորդ երկու շաբթի կեսօրին ես մաքրելու եմ իմ սենյակը։ Next Friday I shall play computer games in the evening. Հաջորդ շաբաթ, շաբաթօրը ես խաղալու եմ համակարգչային խաղեր երեկոյան։ Մնացածը կշաննակեք ինքներդ։ Վարժություն 12. Change your timetable and ask and answer questions according to the model. Work in pairs. Փոխեք ձեր դասացուցակը Եվ հարցեր տվեք ու պատասխանեք հարցերին համաձայն մոդելի աշխատեք զույգերով What will you do next Monday in the morning Ինչ եք դու կանելու հաջորդ երկու շաբթի առավոտյան I will dance Ես պարելու եմ Վարժության եղանակը նույնն է ինչ 11 վարժության մեջ հետեւաբար կշարունակեք անձամբ Do you remember the degree of comparison? Comparative. Համեմատության աստիճանները։ Comparative degree, համեմատական աստիճան, որը կազմվում է ածականին ավելացնելով -er վերջավորությունը կամ եթե ածականը բազմավանկ է, ածականի արջևից ավելացնելով -more։ Superlative degree Գերադրական աստիճան։ Ածականին ավելացնում ենք est վերջավորությունը կամ եթե ածականը բազմավանկ է most նախտիրը։ Վարժություն 13. Put the adjectives in the correct boxes. Տեղադրեք ածականները ճիշտ աղյուսակում։ Positive դրական, comparative համեմատական, superlative գերադրական։ Positive դրական։, դրական, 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 դրական Այս սյունակում գրելու ենք big, med, hot, dark, new, nor, cold, sort. Comparative, համեմատական. Smaller, ավելի փոքր, warmer, ավելի տաք, younger, ավելի երիտասարդ, much, ավելի շատ, older ավելի ծայր եւ վերջին աղյուսակում սուպերլատիվ դերադրելու ենք brightest ամենապայլուն happiest ամենաերջանիկ largest ամենաընդարծակ best ամենալավ worst ամենավատ եւ more ամենաշատ 14. Բաժություն 14. Answer the questions about the seasons for king pairs. Պատասխանեք հարցերին եղանակների մասին, աշխատեք զույգերով։ Ես պարզապես կթարգմանեմ հարցերը։ How many seasons are there in a year? You, քանի եղանակ կա 1 տարվա մեջ? What are the winter, spring, summer, autumn months? Որոնք են գարնան, ամռան, աշնան եւ ձմռան ամիսները? Which is the coldest season? Որն է ամենացուրտ եղանակը? Which is the hottest season? Որն է ամենատաք եղանակը? When are the days shorter? Երբ են օրերը ավելի կարճ? When are the days longer? Երբ են օրերը ավելի երկար? When does it snow? Երբ է ձյուն գալիս? When does it rain much? Երբ է շատ անձրև գալիս? Which is the tastiest season? Որն է ամենահամեղ եղանակը? When does the school year begin? Երբ է սկսվում դպրոցական տարին? Which is your favorite season? Որն է ձեր նախընտրելի եղանակը? Վարժություն 15 Use simple present, present continuous, simple past, simple future. Օգտագործեք པարս ներկա, ներկա շարունակական, པարս անցյալ կամ པարս ապառնի ժամանակային ձևերը։ John is at home now. Ջոնը այժմ տանն է։ Now բառը մեզ ցույցում է, որ օգտագործելու ենք present continuous, ներկա շարունակական։ He is doing his lessons. Նա իր դասերն է պատրաստում։ He always always բառը հուշում է, որ գործողությունը կատարվում է ըստ բերաբար։ Այսինքն, ընտրելու ենք simple present։ He always does his lessons after lunch. Նա միշտ կատարում է իր դասերը ընդմիջումից հետո։ Her lessons Նախադասության վերջում ունենք everyday, ամեն օր արտահայտությունը, ինչը նշանակում է, որ գործողությունը կատարվում է բարբերաբար, հետևաբար դարձյալ ընտրելու ենք simple present։ Her lessons begin at 9 o'clock every day. Նրա դասերը սկսվում են ժամը 9-ին ամեն օր։ Tom doesn't like tea, but he drinks much milk. Tom-ը չի սիրում թեյ, բայց խմում է կաթ ամեն օր։ But cat shot e khmum. Yesterday Mr Brown had breakfast at 8 o'clock. Երեկ պարոն Браունը նախաճաշրեց ժամը 8-ին։ Yesterday he read a messu shun. Որ խոնարվող բայը լինելույ է անցյալ ժամանակային ձևով։ He always has lunch at 1:00. Նա միշտ ընդմիջում է ժամը 1-ին։ Mother is in the kitchen now. Մայրիկը այժմ խոհանոցում է։ She's making dinner. Նա ճաշ է պատրաստում։ And is six. Anna is 6 years old. Next year she will go to school. Հաջորդ տարի նա կգնա դպրոց։ Mr. Smith bought a new car last week. Պարոն Սմիթը գնեց նոր մեքենա անցյալ շաբաթ։ They will take their children to the zoo next Sunday. Նրանք կտանեն իրենց երեխաներին կենթանաբանական այգի հաջորդ គիրակի։ Do you remember? Դու հիշում ես? Can, may եւ must modal բայերը։ Վարժություն 16. Complete the sentences with can, may, must. Լրացրեք նախադասությունները can, may, must modal բայերով։ I know how to play hockey but I cannot play hockey. Ես գիտեմ թե ինչպես կարելի է խաղալ հոկեյ, բայց չեմ կարող խաղալ։ Mommy. Can I go for a walk with Jimmy? Մայրիկ, ես կարող եմ Ջիմմիի հետ գնալ զբոսնելու։ No, you cannot. Ոչ, դու չես կարող։ You must do your lessons. Դու պետք է կատարես քո դասերը։ My mother can cook well, but I cannot cook. Իմ մայրը կարող է պատրաստել լավ, բայց ես չեմ կարող։ Tom cannot play football in the afternoon. He must help his father. Թոմը չի կարող խաղալ ֆուտբոլ քեսորին, նա պետք է ոգնի հայրիկին։ Can you speak English? No, I cannot. Դու կարող ես խոսել անգլերեն, ոչ, ես չեմ կարող։ We must finish this work in the evening, then we can watch TV. Մենք պետք է ավարտենք այս աշխատանքը երեկոյան, հետո մենք կարող ենք դիտել հեռուստացույց։ You can play computer games after classes. Դու կարող ես խաղալ համակարգչային խաղեր դասերից հետո։ Must and clean her room. Աննան պետք է մաքրի իր սենյակը, yes because her room is very dirty. Այո, որովհետև նրա սենյակը շատ կեղտոտ է։ Tom and Mary are free now and they can visit their friends. Թոմոյի ումերին այժմ ազատ են եւ նրանք կարող են այցելել իրենց ընկերներին Mother is busy in the evening and she cannot help you to do your lessons Մայիկը զբաղված է երեկոյան եւ նա չի կարող օգնել ձեզ կատարել ձեր դասերը Անգլերեն դասագրքի ամենավերջում մենք ունենք նաեւ ռոզակցական արտահայտություններ Greetings and partings հանդիպում եւ մեկնում good morning բարի առավոտ good afternoon բարի քեսօր good evening բարի երեկո good night բարի գիշեր how do you do բարևելու եղանակը how are you ինչպե՞ս ելո հայ երկուսնալ բարևելու ձևերն են goodbye bye bye, bye. Ձեվերնեն, see you soon-ը ձևերն են. See you-ը տեսնվենք, see you again-ը կրկին կտեսնվենք. See you soon- շուտով կտեսնվենք, see you later- ավելի ուշ կտեսնվենք. So long- այնքան երկար. Gratitude- Thank you- շնորհակալություն, thanks- շնորհակալություններ, thank you very much Շատ շնորհակալություն. You are welcome. Bari galust. It's all right. Ամեն ինչ կար்கին է. It's okay. Դարձյալ ամեն ինչ կար்கին է. Meeting people. Մարդկանց հանդիպելիս. Nice to meet you. Ուրախ եմ Ձեզ տեսնելու համար. Glad to meet you. Դարձյալ նույն արտահայտությունն է. Ուրախ եմ Ձեզ տեսնելու համար. I hope to meet you again. Հուսում եմ Ձեզ կրկին տեսնել. Sorry. Ներողություն. I'm sorry. Ներողություն եմ խնդրում. Excuse me. Ներեցեք ինձ։ Classroom expressions. Դասարանում օգտագործվող արտահայտություններ։ Stand up. Ոտքի կանգնեք։ Sit down. Նստեք։ Who is on the tea? Ո՞վ է βαצאքա։ Stop talking. Դադարեք խոսել։ Sit still. On charge, stand up. Come up to me. Եկեք ինձ մոտ։ Sit down at your desk. Նստեք ձեր նստարաններին։ Face the class. Նայեք դասարանին։ Don't hurry. Միշտապեք։ Say it again. Նորից ասեք։ Say it together. Միասին ասեք։ That's right. Ճիշտ է։ That's wrong. Սխալ է։ Speak louder. Դանդաղ խոսեք։ Speak faster. Արագ խոսեք։ Go to the chalkboard. Գնա գրատախտակի մոտ։ Go to the door. Գնա դրան մոտ։ Go out. Դուրս գնա։ Come in. Ներս ասարի։ The lesson is over. Դասը ավարտվաց է։